Լույսը բարի է, աստծո ժողովուրդ, աստծո թանկ ժողովուրդ, ես շարունակում եմ իմ խոսքը, ամենօրյա խոսք, տարածեք սիրելներս այս խոսքը, թե Facebook-յան էջերով, թե WhatsApp-ով, տարածեք թող մարդիկ լսեն և օրհնվեն ձեր ընկերներին. Ես ուզում եմ մի սաղմոս կարդալ, 100-րդ սաղմոսը, շատ հրաշալի սաղմոս է. Աղաղակեցեք դեպի Տերը, ով ամեն երկիր, ծառայեք Տիրոջը ուրախությունով, եկեք նրա երեսի առաջը ցնծությունով, ճանաչեցեք, որ Տերն է Աստված, նա արավ մեզ և ոչ թե մենք, որ մենք նրա ժողովուրդը և նրա արոտի ոչխարներն ենք, մտեք նրա դռները գոհությունով, նրա սրանները փառաբանությունով, գոհացեք նրանից և օրհնեցեք նրա անունը, որովհետև Տերը բարի է և նրա ողորմությունը հավիտյան և նրա ճշմարտությունը ազգից մինչև ազգ։ Ամենուամեն շատ հրաշալի սաղմոս է սիրելներս, մեր աղաղակը դեպի Տերը պիտի լինի միշտ, Տերը լսում է աղաղակ, երբ որ Իսրայելի ժողովուրդը աղաղակեցին, ինչ կատարվեց, Տերը լսեց և Մովսեսին ուղարկեց և դուրս բերեց, երբ որ Հերիքովի պարիսպները անհնար էր գրավել, շատ պարիսպներ կան մեր կյանքում, Տերն ասում է աղաղակիր, Գեդեոնի ժամանակ աղաղակը թշնամիներին պարտության մատնեց, այնպես որ շատերը ասում են ինչու պիտի մենք աղաղակենք, աղաղակը դա ներսի կանչ է, աղաղակեք Տիրոջը, ով բոլոր երկիր, ես և դու էլ երկրում ենք ապրում, ուրեմն պիտի աղաղակենք նրան, ճանաչենք նրան, ծառայենք նրան ուրախությունով, այսօր ներսի ուրախությունը կորել է, այսպես ոնց որ տրտմությամբ, ստիպողաբար ծառայում ենք, ոչ ենես, ուրախությունով, սրտի միամտությունով մենք պիտի ծառայենք Տիրոջը, հասկանալով, ասում է ճանաչեք, եթե մենք ճանաչենք Տիրոջը, ով է նա, մենք նրանք ծառայենք ուրախությունով և անմնացորդ կծառայենք, հալելույա, մտնենք նրա դռները ինչպես, դժգոհությունով, տրտմությունով, ոչ, գոհությունով, փառաբանությունով, մտնենք նրա տունը, մենք միշտ պիտի մտնենք նրա տունը, սիրելներս, ոչ միայն կիրակի օրերը, շաբաթվա միջի օրերն էլ, տնային խմբակներ, աղոթքի օրեր, գնացեք նրա տունը, Տիրոջ տունը թող լցվի ձեր ձայնով, Տերը հապագում է լսել իր տան մեջ քո ձայնը, քո աղաղակը, քո ուրախությունը, քո փառաբանությունը, քո ճիչը, հալելույա, քո գոհությունը, սա է ուզում, այս սաղմոսը հրաշալի սաղմոսը, եկեք կատարենք այս սաղմոսը սիրելնես և երանելի կլնենք, ես և դու, Տերը օրհնի ձեզ, լավ որ ձեզ.